Ողջույն սիրելի հետևորդներ, սիրելի տնային տնտեսուհիներ, կրկին հանդիպեցինք, այսօր շատ հետևորդների խնդրանքով ցանելու եմ զատիկի համար նախատեսված ցորենը, ինչ է հարկավոր մեզ դրա համար, մեզ հարկավոր է ցորեն, ոսպ, համապատասխան աման, որի մեջ պետք է ցանենք, բամբակ, բին, ցանելու եմ նաև կտավատի սերմեր, այս տարի առաջի անգամ եմ ճիշտն ասած ցանելու, տեսնենք ինչ կստացվի, փորձարկենք, տեսնենք ինչպես կստացվի. Նախ եւ առաջ ասեմ, որ ես ցորենը, ոսպը եւ կտավատը երեկոյան թրջել եմ, որպեսզի ինքը լավ ուռի, կարող եք թողել ամբողջ գիշեր ջրի մեջ, առավոտյան նոր ցանել։ Հիմա ինչ է հարկավոր մեզ անել, վերցնում ենք համապատասխան աման, ամանի վրա փռելու ենք բամբակ։ Ահա, բամբակը դրեցինք, վերջացրեցինք, ես վերցրել եմ այսպիսի աման, հատուկ նախատեսված զատիկի տոնի, երբ մեջտեղում ցանում ենք ցորենը և կողքերը գեղեցիկ դնում ենք մեր զատիկի հավքիթները։ Ես վերցրել եմ այսպիսի աման, մեջը ջուր եմ լցրել, հատուկ նախատեսված է պատուհանները մաքրելու համար, շատ հարմար է, ջուրը փչելու համար, մի փոքր խոնավացնենք մեր բամբակը և վրան շաղենք տալի ցորենի հատիկները։ Ցորենը շաղ տալուց հետո ցանկանում եմ մի փոքր կտավատի սերմերից լցնենք, տեսնենք ինչպես կստացվի։ Փայտիկի օգնությամբ գեղեցիկ տեղադրում ենք թանկագիններս, քանի որ առաջին անգամ էի փորձում, ես թրջել էի, խորհուրդ կտամ չթրջեք, հենց չոր վիճակում շաղտակ, քանի որ թրջելուց հետո դուրս է տվել իր յուղային մասը, դժվարությամբ է տեղադրում բամբակի վրա, այդ իսկ պատճառով չոր վիճակում կարող եք լցնել։ Ցանելուց հետո հարկավոր է նորից ջուր շաղտա խոնավեցնել, հարկավոր է ամեն օր պարտադիր խոնավեցնել, որ արագ ծիլերը դուրս գան և սկսի արագ աճել։ Ահա, ցորենը ցանեցինք, հիմա հարկավոր է ցանել ոսպը։ Ոսպի համար ես վերցրել եմ մեկ այլ աման, որտեղ նույնպես կտեղադրեմ բամբակը, բամբակը դնելուց հետո կրկին խոնավեցնենք, բաց մասերում կտեղադրենք կրկին բամբակ, ասեմ, ովքեր ոսպ չեն ցանել, ասեմ, որ շատ գեղեցիկ են լինում ոսպի ծիլերը, այնպես որ կարող եք ցանել, շատ լավ է ստացվում։ Հարկավոր է դնել մութ տեղ, որ ծիլերը շուտ դուրս գան։ Սա է մեր ոսպը։ Սիրելիներս, ուզում եմ եվս մեկ տարբերակ ցույց տալ, ինչպես կարելի է ոսպը և ցորենը ցանել շշի վրա, ասեմ, որ շատ գեղեցիկ է ստացվում այդ տարբերակով եվս, ինչ է մեզ հարկավոր, մեզ հարկավոր է շիշ, սովորական տարբեր շիշ, ինչ կցանկանակ, ես վերցրել եմ շրոմպայինի շիշ և մեզ հարկավոր է մարգլյա, ես տվյալ դեպքում վերցրել եմ բինդ, բժշկական բինդ, ինչ է հարկավոր, հարկավոր է բինդը բացել, նախ պետք է չափը վերցնել, որպեսզի կարողանանք մեկ ամբողջ շշով մեկ փաթաթել։ Չափում ենք մի մասը տարածել ցորեն և ոսպ։ Կարող եք միայն ցորեն անել, կարող եք միայն ոսպ անել, ինչ ցանկանում եք։ Ես կվերցնեմ երկուսից էլ։ Թանկագինները, սերմերը փռելուց հետո հարկավոր է մեկ շերտ կրկին ծածկել վրան։ Բինտը երկրորդ տակ
ծածկում ենք, որպեսզի սերմերը չթափվի, կարողանանք հեշտ փաթաթել շշի վրա։ Հիմա հարկավոր է վրան ջուր շաղտալ, որպեսզի սերմերն ու բինդը կպնեն իրար։ Ձեռքերով այսպես սեղմում ենք, որպեսզի սերմերը կպնի։ Այնուհետև դնում ենք շիշը և սկսում ենք զգուշությամբ փաթաթել։ Փաթաթելուց հետո կրկին ջրով թողում ենք, որպեսզի ամբողջովին կպնի շշին, մեր հատիկները չթափվեն։ Ահա թանկագիններս, վերջացրեցինք, ոսպը ցորենը ցանեցինք։ Հարկավոր է օրվա մեջ երկու անգամ խոնավեցնել, որպեսզի խոնավ լինի և արագ ծիլերը դուրս գան։ Սպասենք մինչև ծլի, մոտակա տեսանյութերում, երբ ծիլերը դուրս գան, ցույց կտամ ինչպես է ստացվել։ Այսօր էլ այսքանը թանկագիններս, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։